Արդեն 10-րդ անգամ ընդանում է շախմատի դպրոցական օլիմպիադան։ Մտքի խաղի սիրահար պատանիներն իրենց առաջին քայլերն են անում դեպի շախմատի մեծ աշխարհ։ Նման մրցաշարերը լավ հիմք են միջազգային հարթակներում փայլող ապագա գրոսմայստերներ ունենալու համար։ Ես ուրախ եմ, որ օլիմպիադան շախմատի դարձել է մեր հանրակրթական ոլորտում որպես ամենասիրելի օլիմպիադաներից մեկը։ 2008 թվականից դպրոցական օլիմպիադայի կազմակերպմանն ու մրցանակային ֆոնդի կազմելուն աջակցում է հայկական բարեգործական ընդհանուր միությունը։ Բացի այդ, ՀԲՄ-ն շախմատի ուսումնառժանդակ նյութեր ու ձեռնարկներ է հրատարակել դպրոցականների համար։ Մեր նպատակն է երիտասարդ պատանի շախմատիստերին դաստիարակել եւ այս խաղի միջոցով Հայաստանի վարկը այս մարզաձևի մեջ բարձրացնել։ Շախմատի դպրոցական օլիմպիադան արդեն հասցրել է դառնալ դպրոցականների ամենասիրելիներից մեկը։ Այս տարի ևս Երևանի մրցաշարում փայլել է Չեխովի անվան դպրոցը։ Աշխատասիրություն ու հետևողականություն, սա է դպրոցի հաջողության հասնելու բանաձևը։ Մտքի մտածելու իրականում տրամաբանելու լրջորեն խորությամբ տրամաբանելու ունակությունը ամենակարևորն ու առաջնահերթն է, եւ նաեւ մարզիչների, իրենց անհատական մարզիչների, նաեւ դպրոցի շախմատի ուսուցչի։ Մրցանակակիրները Երևանի քաղաքապետարանից, շախմատի ակադեմիայից ու հայկական բարեգործական ընդհանուր միությունից ստանում են մեդալներ, գավաթներ ու խրախուսական մրցանակներ։ Գրիգոր Արությունյան, Նարեկ Եղիազարյան, Գառնիկ Նահապետյան, այսօր